Բարև ձեզ, ձեզ ենք ներկայացնում Արմեթ համակարգում IT գրանցման կարգը։ Սեղմենք գլխավոր էջ տանող կոճակը, մուտք գործենք IT-ի կառավարում բաժին, բացված պատուհանում հարկավոր է սեղմել պլյուս կոճակը, պացիենտ բաժնում հարկավոր է լրացնել պացիենտի անուն, ազգանուն, ծննդյան օր, ամիս, տարեթիվ կամ սոցիալական քարտի համարը, ՀՑՀ-ն կամ անձնագրի տվյալը։ Պացիենտին ընտրենք ՀՑՀ տվյալի օգնությամբ։ Ընտրենք պացիենտին։ Պացիենտին ընտրելուց հետո հարկավոր է լրացնել դեպք բաժինը։ Նշենք, դեպք բաժնում կարմիր գույնով նշված են պարտադիր դաշտերը։ Դեպքի տեսակ։ Դիմելու նպատակ։ Ֆինանսական աղբյուր։ Սոցխումբ ընտրելու համար հարկավոր է սեղմել թափվող ցանկի նշանը։ Հաստատել։ Դեպք բաժինը լրացնելուց հետո հարկավոր է սեղմել ախտորոշում, ծառայություն, ծածկույթ, դաշտը։ Ախտորոշում տվյալը հարկավոր է լրացնել խմբագրել կոճակի օգնությամբ։ Տվյալը ընտրվում է թափվող ցանկից։ Հաստատել։ Ապա հարկավոր է սեղմել աջ անկյունում գտնվող հիշել կոճակը։ Փոփոխությունը պահպանվեց։ Այցը պահպանելուց հետո հնարավոր է լրացնել ծառայություն, ծածկույթ։ Ավելացնել ծառայություն։ Ծառայություն տվյալը նույնպես ընտրվում է թափվող ցանկի օգնությամբ։ Հաստատել։ Ապա ընտրենք ծածկույթը։ Ծառայություն դաշտում արտացոլվում է մեր կողմից արդեն իսկ ավելացված ծառայությունը։ Ընտրենք համապատասխան ծածկույթ։ Ապա հաստատենք տվյալը։ Տվյալները լրացնելուց հետո նորից հարկավոր է սեղմել հիշել կոճակը։ Փոփոխությունը պահպանվեց։ Շնորհակալություն։